Իմ հարցը վերաբերում է ձեր միացյալ թագավորության քաղաքացիական դադարեցման պահին, համաձայն բրիտանական օրենսդրությամբ։ Արգելի իրավաբան գործընկերներ և իրավունքից արդեն քաջատեղյակ եմ գործընկերներ, գիտեք, որ քաղաքացիական մասին պետության օրենսդրությունը ենթակա չէ մեկնաբանման այլ պետության կամ այլ պետության պաշտոնատար անձի կողմից բացառությամբ այդ պետության։ Եվ այդ հարաբերությունները բացառիկ սուվերենության հարց են պետության, եւ ուրիշ պետությունում չի կարող դա քննարկվել։ Եթե անձը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, դա չի բացառում այլ երկրի քաղաքացի լինելը, այսինքն նա երկքաղաքացի է եւ սահմանադրությամբ արգելք է նախատեսված երկքաղաքացիություն նախագահի պաշտոնում առաջադրվելու համար։ Բրիտանական քաղաքացիության մասին 1981 թվականի օրենքի, որը ուժի մեջ է եղել ձեր քաղաքացիություն Բրիտանիա քաղաքացիություն ստանալու պահին եւ այս պահին եւս ուժի մեջ է, քաղաքացիությունը դադարում է, երբ քարտուղարը այդ նույն օրենքի 12-րդ հոդվացի 2-րդ մասի համաձայն գրառում է կատարում։ Ես խնդրեի հրապարակել այդպիսի գրառում կատարվել է եւ երբ է կատարվել, այսինքն քարտուղարը երբ է գրառում կատարել ձեր քաղաքացիությունը դադարեցնելու վերաբերյալ։ Հակալցում, ես տեղեկացնեմ նախագահի թեկնածուին, որ պարոն Սարգսյան, դուք ունեք յուրաքանչյուր հարցին 3 րոպե ժամանակ պատասխանելու համար, այնուհետև հարց տվող պատգամավորը 1 րոպե իրավունք ունի արձագանքելու եւ դուք եւս 1 րոպե ունեք պատասխանելու համար։ Հիմա համեցեք 3 րոպե ունեք։ Շնորհակալ եմ։ Իհարկե 3 րոպեի մասին բրիտանական օրենք մեկնաբանել մարավանդ մի մարդու կողմից, որը որևէ ոչ քրթական, ոչ պրոֆեսիոնալ որակներ չունի, կդժվարանամ։ Պարոն Զելանյանի հարցը տեղին է։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելով դիմել եմ Բրիտանիայում մշտական կեցության և հետո քաղաքացիության 2000 թվականին, երբ ազատվեցի Հայաստանի Հանրապետության դեսպանի պաշտոնից։ Դա եւ ինչ որ իմաստով ապահովության եւ գործնեության համար քայլ էր, քանի որ դրանից հետո ես պետական ծառայության մասին չէի մտածում եւ մտածում էի, որ իմ կյանքը ուրիշ ճանապարհով պետք է գնա։ Սակայն այդ բոլոր տարիներին, դիմելուց 2 տարի հետո, քաղաքացիությունը ստանալուց հետո, այդ բոլոր տարիներին ես զգացել եմ ինձ իրականում Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եւ դա արտահայտվել է եւ իմ գործնեության եւ վերաբերմունքի եւ նաեւ շատ ուրիշ փաստաթղթերով։ Դուք ճիշտ եք, որ կարևոր է, թե երբ է անձը դիմել իր քաղաքացիությունը քաղաքացիությունից հրաժարման, եւ ճիշտ եք նաեւ, եթե այդ ձեր հղած օրենքի նայելու լինեք, կա 2 կատեգորիա մարդկանց, նրանցից մեկը անհատներ են, որոնք ուրիշ քաղաքացիություն չունեն, եւ հետեւաբար նրանց քաղաքացիությունից ազատելու պրոցեդուրան բավականին բարդ է, եւ կան անհատներ, որոնք ունեն կրկնակի քաղաքացիություն, եւ այդ կրկնակի քաղաքացիության ունեցող անհատներին համար փաստորեն մերժման պրոցեդուրա չկա։ Դուք սահմանադրական իրավունքի մասնագետ եք, ես մասնագետ չեմ, սակայն դիմել եմ եւ կարծիք ունեմ պրոֆեսիոնալ իրավաբաններից եւ այստեղ եւ իհարկե Մեծ Բրիտանիայում կրկնակի քաղաքացիություն ունեցող անհատը դիմելուց հետո փաստորեն իր դիմումի մերժման պրոցեդուրա կամ ձև չկա, եւ նույնիսկ անհատը չի կարող ինքը հետ կանչել իր դիմումը, այսինքն դիմումը տալուց հետո անհատը ստանում է իր ցանկությունը։ Դա մեկ։ Երկրորդը, ես կարծում եմ, որ կրկնակի քաղաքացիության ինստիտուտը, ուզենք թե չուզենք, մեր ազգի հետ կապված իրական, որոշ մարդիկ կարող են անվանել նաև ցավալի երևույթ է, այսօր Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիներ ունեն կրկնակի քաղաքացիություն,
Կրկնակի քաղաքացիության ինստիտուտը մեր առաջին հանրապետության առաջին սահմանադրության պայմաններում, ինչպես հիշում եք, 95 թվականին մերժված է, ճիշտ է։ Սակայն անցան տարիներ եւ 10 տարի հետո մենք հասկացանք եւ 2005 թվականի սահմանադրությամբ ընդունեցինք, հասկացանք, որ մեր ժողովուրդը տարբերվում է շարքերից։ Մեծագո պարոն Սարգսյան, ես ներերեցուն եմ խնդրում ձեր ժամանակը սպառվել, ես ուղղակի պատասխան եմ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ միայն 2011 թվականի դեկտեմբերի 2-ից։ Պարոն Սարգսյան, ես ասեմ, որ երբ որ դուք խոսում եք, այնտեղ ժամանակը դրված է։ Որտե՞ղ։ Կարմիրով, հիմա 00 է։ Հիմա 1 րոպե պարոն Զենալյան ունի արձագանքի համար եւ դուք եւս 1 րոպե պատասխանելու համար։ Խնդրեմ, պարոն Զենալյան։ Մեծ Բրիտանիայի կամ Միացյալ Թագավորության քաղաքացիությունը դադարում է, երբ պետական քարտուղարը արձանագրում է եւ դրա վերաբերյալ ուղարկում է փաստաթուղթ դիմում ներկայացրածին։ Կարող է հրապարակվել այսպիսի փաստաթուղթ պետական քարտուղարից քաղաքացիությունը դադարեցնելու վերաբերյալ փաստաթուղթ, պետք է որ ստացած լինեք, դա հնարավոր է հրապարակել։ Վերջ, հա՞, դրան պատասխանել։ Ես խոսքը չավարտեցի, դրա համար նաև ավարտեմ իմ խոսքը, պարոն Զելանյան։ Բրիտանական օրենքը, ինչպես դուք գիտեք, նաև ես ճիշտ ասած չգիտեմ ինչպես է ճիշտ հայերեն բառը, պրեցեդենտային օրենք է, նախադեպային, շնորհակալ եմ, պարոն Փաշտուն, նախադեպային է եւ նմանատիպ նախադեպեր կապված երկխաղացության հետ շատ կան, դա մեկ, ուզում եի իմ խոսքս ավարտել։ Երկրորդը, ինչպես ասեցի, իմ կողմից տրվել են այլ բոլոր փաստաթղթերը, որոնք ինձնից պահանջվել են, դա երկու։ Երրորդը, ուզում եմ կրկնել, որ ես 2011 թվականի դեկտեմբերի 2-ին, երբ ես չէի կարող նույնիսկ երազել, որ Հայաստանի Հանրապետությունը իր սահմանադրությունը կարող է փոխել, եւ ես այսօր կանգնած լինեմ այս բեմի առջև եւ պատասխանեմ ձեր հարցերին, դիմել եմ եւ այդ օրվանից միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։